Բախմուտում կռվող ուկրաինացիները վերջին օրերին շատ լավ զինվել են, նրանց մատակարարվել են մեծ քանակությամբ անօթաչու թռչող սարքեր, բայց չնայած դրան ուկրաինական բանակը օրական 4-ից 500 զինվոր է կորցնում միայն Բախմուտում։ Այս մասին հավատացնում է ռուսական կողմից կղրվող Վագներ մասնավոր ռազմական ընկերության ղեկավար Եվգենի Պրիգոժինը։ Իդեպ նա 3 սպառնացել էր Ռուսաստանի պաշտպանության նախարարին եւ զինված ուժերի գլխավոր շտաբի պետին։ Պրիգոժինը հայտարարել էր, որ մայիսի 10-ին դուրս է բերելու վարձու զինվորականներին, քանի որ իրենց դիտավորյալ զենք չի տալիս բանակը։ Պրիգոժինի խոսքով 2 կիլոմետր է մնացել Բախմուտի վերջնական գրավման համար, որտեղ մարտեր են ընթանում մոտ 9 ամիս։ Սակայն ըստ Պրիգոժինի, ռուսական բանակի ղեկավարությունը չի ուզում, որ իր զորախումբը հաղթանակ տանի ու փորձում է զենք չտալով ձգձգել, մինչև կանոնավոր բանակը կվերականգնի ուժերը։